Եվրոպան հորդորում է Թուրքիային բացել սահմանը Սիրիայից եկող փախստականների համար, հատկապես իրավիճակը սրվել է Հալեպի ուղությամ Բաշար Ասադին աջակցող զորքերի, գրոհի եւ Ռուսաստանի օթային ուժերի բռնակոչումների արդյունքում, որոնք ստիպել են Ասադին անդիմացող տասնյակ հազարավոր սիրացիների լքել տներն ու փախստական դառնալ։ Փախստականների քննարկման համար Անկարայում է Գերմանիայի կանսլեր Անգելա Մերկելը Մենք այսօր ընդհանրացում մեր անհանգստությունը Սարսափի վերածվեց։ Երբականատես եղանք տասնյակ հազարավոր մարդկանց դժբախտությունների, որոնց պատճառը հիմնականում Ռուսաստանի կողմից ռմբակոծումներն են։ Թուրքիայի կառավարությունը փորձում է կանխել Սիրիացի նոր փախստականների մուտքը իր տարածք եւ հայտարարում է, որ պատրաստ է փախստականներին օթեւան ապահովել իր սահմանին հարակից շրջանում, սակայն Մարտահասիրական գազագերկությունների ներկայացուցիչների խոսքով տրամադրվող օգնությունը բավարար չէ։ Գալբուրագույն քանդիր ապաստանն է, եղանակը շատ ցուրտ է եւ անձրևոտ։ Հնարավոր է ձյուն էլ գա։ Անցած ժամանակաշրջանում արդեն 20 երեխա ծրտահարությունից մահացել է այստեղ։ Դա բացառելու համար ապաստան է անհրաժեշտ։ Ներկայումս Թուրք-սիրիական սահմանի երկայնքով հավակվել է սիրիացի շուրջ 35000 փախստական։ Եվրոպական միությունը շարունակում է հորդորել Թուրքիային, որ այն թույլ տա բոլոր փախստականներին մտդ գործել իր տարածք, սակայն Անկարան փորձում է փախստականերին պահել սահմանին Սիրիայի տարածքում։ Հիշեցնենք, որ Եվրամիությունը Թուրքիային արդեն խոստացել է 3 միլիարդ դոլարից ավելի տրամադրել, որը պիսի Թուրքիայի իշխանությունները փախստականերին օգնություն տրամադրեն իրենց տարածքում եւ թույլ շտամփահստականների մուտքը եվրոպա Արմանտ Հարջիմանյան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից